Em Marte. Ու այսքան ժողովրդին անձրևների տակ, իրենց սրտի ճիչով, կանչով, մեզ էլ հետը համարում են նարկո բարոնների, գործակալների, էլ ինչ էր ասել, նման մի բան։ Գլխավոր մեղադրանքը ասում է պատերազմ եք սարքում։ Լավ, հիմա սպասեք, շուտով։ Այն մարդը, որ մեզ այդպիսի պիտակավորումներ է տալիս, լինելով երկրի ղեկավար, ես իմ մարդու ասածներին ոչ մի գրամ անդրադառնալու խնդիր չունեմ։ Չկա, իր ժողովրդին ահաբեկողը, իր ժողովրդին սուտ խոսողը, ստերով լցնող, դուք լրագրողներ եք, վերցրեք բոլոր ժամանակների, սկսած իր ընդդիմադիր ժամանակից, քիչ էր մնում ասեք Խորանից, այն Ալբանի, ազգային ժողովի ամբիոնից, այն ժամանակ, ուրեմն լավ, այդ ժամանակի խոսքերը վերցրեք, իր վարչապետերը ժամանակից սկսած, բոլոր ժամանակի խոսքերը համադրեք, այն ժամանակ եկեք մեզ բան ասեք, ես անդրադառնալու անկեզ, ոչ ես, ոչ մեր ընկերները, ոչ մեկ, այդքան անդրադարձ անելու հարց չկա իր խոսքերին, ինքը մեզ վիրավորել է, հիմա էլ վիրավորում է, իրեն կողքի մարդիկ, ովքեր են դրանք, չգիտեմ էլ անգամ, անընդհատ այս ժողովրդին ինչ ասես ասում, ոգևորականներին ասում, ինչ անդրադառնալ։ Սա նշանակում է, որ դուք չեք վերաբերվում ինձ հայտարարությունին։ Բացարձակ։ Շողը ջան, հիմա չենք քննարկելու վերլուծելու, հետո մարդիկ մեղադրանքներ է, ինչ մեղադրանք։ Ասում է պատերազմ է հրահանգում, որ ներսում իշխանապետությունն է։ Պատերազմ վրայով։ Ամոթ։ 6 տարի իր իշխանության օրոք պատերազմ ենք ապրել։ Համբեր եք։ Պատերազմ ենք հրահանգում, պատերազմը ինքը երևի արդեն պայմանավորվել է։ Այո, այո։ Սփական շարունակելու եք անկախ այս հայտարարություններից, նույն վճռականությամբ շարունակելու եք։ Տեսեք, ինքը ասում է, որ սահմանազատման պրոցեսի 90%-ը իրականացված է։ Շողեր ջան։ Ինքը ի՞նչ ասում, ի՞նչ չասում։ Ես ի՞նչ ասեմ։ Չէ, որ կասեցում է պահանջը, եթե ասում է 90%-ը։ Իր գործը չի մեր պահանջը ինչը։ Մենք օրակարգ ունենք, գնալու ենք, հասնենք օրակարգի լուծման վերջ։ Հիմա ի՞նչ ասեմ ես։ Քայլում ենք, թողեք ես սիրուն անձրևի տակ, պարզ արևի տակ, այսքան լուսավոր մարդկանցով, ժպտա։ Բազան ջան։